Շատ լավ, անցնենք հարցերին, հարգելի լրագրողներ, Արադ News AM, խնդրեմ. Շնորհակալություն Հայկ Մագոյան, դեռևս խորհրդարանական ընտրություններից առաջ քաղաքացիական պայմանագիրը հայտարարեց, որ 8-րդ գումարման սկզբում ստեղծվելու է 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողով։ Ինչով է պայմանավորված, որ մինչև այս պահը հանձնաժողովը չի ստեղծվել և ընդդիմությունը ձեզ մեղադրում է արհեստականորեն գործընթացը ձգձգելու մեջ։ Շնորհակալություն։ Իրոք մեղադրումը ես մեղադրանքներ չեմ լսել, որովհետև մեղադրանքները արդարացված չեն լինի այն պարզ պատճառով, որ մենք հապաղել ենք, որպեսզի իրենք իրենց թույլտվությամբ հաստատքները կարգի բերեն։ Տեսեք ինչքան համբերատար սպասել ենք այդ գործընթացի ավարտին, բայց գործընթացը ջեր չի ավարտվել, ընդդիմադիր մեր 4 գործընկերներից 3-ը ստացել են, 1-ը չի ստացել, պարոն Ղազարյանը, որովհետև չի էլ ներկայացրել թույլտվության ի համապատասխան փաստաթղթերը, որպիսի կարողանա գաղտնի փաստաթղթերի և փակ ռեժիմներից օգտվելու հնարավորություն ունենա, այնպես որ մենք հապաղում ենք, որպիսի ամբողջացնենք, որ վաղ ընդդիմությունը մեզ չմեղադրի, դուք շուտ սկսեցիք, որ մենք չմասնակցենք, չէ։ Մենք ամեն ինչ պատրաստ ենք սկսելու և մի քիչ էլ կսպասենք, երևի մեկ շաբաթ գուցե պարոն Ղազարյանը այնուամենայնիվ կողմնորոշվի ինքը պաշտպանության հանձնաժողովի լիարժեք անդամը, թե ոչ, ոչ թե հանձնաժողովի նախագահի տեղակալից հանկությամբ, այլ անդամի, որտեղ դրանք տարբերությունները շատ չեն։ Եվ բնականաբար մենք մեր խոստումը կկատարենք, դա անխուսափելիորեն պետք է լինի, որ որևէ շահարկում հնարավոր չլինի իրականացնել։ Քիչ առաջ ես մի քիչ շուտ էի եկել և լսում էի մեր հանձնաժողովի մեկ այլ անդամի Տիգրան Աբրամյանի այն եզրահանգումները, որ այս իշխանությունների օրոք որևէ բացահայտում լիարժեք հնարավոր չի։ Ես ուզում եմ հիասթափեցնել պարոն Աբրամյանին և խորհուրդ տամ, քանի որ արդեն ինքն էլ ունի թույլտվություն, թող կարդա 100-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի եզրակացությունը և կարծում եմ դրանից հետո նման տեսակետ հնչեցնելը շատ դժվար է լինելու։ Շնորհակալություն։ Ես մի լրացում անեմ, շատ կարևոր է, որ մենք արձանագրենք, որ դերևս խորհրդարանական ընտրություններից առաջ, ինչպես դուք նշեցիք, մենք ենք հայտարարել քննիչ հանձնաժողով ստեղծելու մասին, և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է առաջին շահագրգիռ կողմը 44-օրյա պատերազմի բոլոր դրվագների բացահայտման իմաստով, և այս համատեքստում ես առհասարակ անհիմն եմ համարում ընդդիմադիր ուժերի նման որակումները, որ մեր կողմից որոշակի ձգձգումներ են լինում, այլ ընդհակառակը ընդդիմության ներկայացուցիչների պահանջներին չբավարարելու պատճառով այս պահին պրոցեսը դանդաղում է։ Ես էլ մի բան ավելացնեմ, ուզում եմ արձանագրել, որ քննիչ հանձնաժողով կամ առհասարակ 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող ինչ-որ մարմին ստեղծելու կարևորության և անհրաժեշտության մասին, առաջինը խոսել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատերազմի ավարտից մոտ 1 շաբաթ անց, երբ նա ներկայացել էր ազգային ժողով պատասխանելու ազգային ժողովի պատգամավորների հարցերին նոյեմբերի 16-ներ կամ 17-ամ, ատիվը կոնկրետ չեմ հիշում, բայց եթե դուք հետ գնաք այդ ամսաթվերի մոտ և փնտրեք, դուք այդ հարց ու պատասխանը դիտելով նորից կֆիքսեք, որ վարչապետն է խոսել առաջինը պատերազմի հանգամանքները քննող որևէ մարմին ստեղծելու անհրաժեշտության մասին, դրանից հետո նաև մեր քաղաքական ուժի տարբեր ներկայացուցիչներ, այդ թվում և ես եմ խոսել որևէ մարմին ստեղծելու մասին, որը ոչ միայն 44-օրյա պատերազմի հանգամանքները կքննի, այլ նաև դրան նախորդող իրադարձություններ, այդ թվում և բանակցային գործընթացը, և հանրությանը հասանելի կդարձնի, թե ինչն է բերել 44-օրյա պատերազմի և ինչ է տեղի ունեցել 44-օրյա պատերազմի ժամանակ, թե ինչու չի ստեղծվել ավելի վաղ այդ մարմինը, որովհետև մենք գնում էինք արտահերտ ընտրություններ և պարզապես քննիչ հանձնաժողով, եթե ստեղծվեր ազգային ժողովում, չէր հասցնելու կատարել համապատասխան գործողություններ և անիմաստ էր ստեղծելը, իսկ արդեն նոր գումարման ազգային ժողովում մենք արդեն այդ հայտը ներկայացնել ենք և կունենանք արդեն այդ հանձնաժողովը։ Սիվիկեմ, խնդրեմ։ Սիվիկեմ, Լիլիթ Թադևոսյան, խոսքս ուղղում եմ որևէ մեկը պատասխանի։ Մարդու իրավունքների պաշտպանը, իրավապաշտպան կազմակերպություններ և լրագրողական կազմակերպություններ